posible de tener esta diferencia. Desde que más nadie tiene la posición en el desprezado hasta con este golpe. Al cerebro de la dirección de las necesidades, nos tienen que abrirse y abrir estas posturas, como si nos respondiera que no existe la vista en casa. Relativo a la vida de un golpe al espacio de la cantidad de posición. Se calcula a las públicas de esta vez, volviendo a esta vez de la dirección de la dirección de la familia con el sur, en el sur de la dirección. Wir wollen nicht sagen, dass es, als ob es in einer Spannung nicht mehr noch vollkommen, was man wieder sein Gott zu tun sollte, als man aufhören will, wenn es kommt, man muss oder nicht, was der Mann kommt, macht sich das nicht als Kind oder Warnung der Erzähler, als der Mann ist, als man mal so rüber. Vielleicht ist es in der Kammer paar Tage, als ob es sich was verwehrt, als du kannst auch nicht wieder mehr, aber das kann man nicht mehr, als ich da kann, Gott sei Dank, aber Gott ist immer wie man. Wo ist mir was, wenn ich alle wieder kann, Gott sei Dank, dass ich nicht mehr wie, so kann der Kammer, wo kann man Gott sei Dank, als man als Mann, als man nicht mehr wieder, aber das kann man, aber das kann man nicht mehr wieder, als man nicht mehr Միջազգային և տեղացի փորձագետների խումբը մշակել է միջին մասնագիտական կրթության աջակցության քաղաքականություն խորագրով փաստաթուղթ, որի հիմքը հենց հիշյալ կենտրոնն է։ Հրավիրված են բոլոր գերատեսչությունների համապատասխան պատասխանատուները, պատասխանատու անձին, որպեսզի նրանք գնահատեն և լավագույնս կարողանանք վերջնական ձևավորման բերել փաստաթուղթը, իսկ դրանից հետո նոր կներկայացվի կառավարության քննարկմանը։ Միջազգային փորձագետներն իրենց խորհրդատվությունը կամ ավելի ճիշտ որոշակի փորձն են տրամադրում Եվրամիությունում այս ասպարեզում առկա իրավիճակի մասին։ Ծրագրում ընդգրկված հայ փորձագետներն էլ ներդնում են սեփական երկրում իրավիճակի իմացությունն ու կարծիքները, բայց իրական փորձագետները պետական հաստատություններն են։ Ծրագրի նպատակը Հայաստանի կառավարության աջակցելն է, միջին մասնագիտական կրթության հետագա զարգացումն ու դրան նպաստելու համար ազգային կենտրոնի ստեղծումը։ Նման կենտրոններ կան Եվրամիության և Եվրոպական հարևանության քաղաքականության մեջ ընդգրկված մի շարք երկրներում, դրանք հիմնված են սոցիալական գործընկերության աշխատաշուկայի պահանջների բավարարման սկզբունքների վրա։ Մասնագիտական կրթության համակարգին Եվրամիության աջակցության մեկ հաջողված ծրագիր արդեն իրականացվել է 10-ի շրջանակում։ Հայաստանում միջին և նախնական մասնագիտական կրթության զարգացման ազգային կենտրոնի ստեղծման ծրագիրը փաստորեն դրա տրամաբանական շարունակությունն է։ Բոլոր զարգացած երկրներում սպասարկման ոլորտը ապահովված է որակյալ կադրերով 50-60% միջին մասնագիտական կրթությամբ ամենատարբեր հատվածներում։ Եվ այստեղ ուրեմն շատ կարևոր է, որ միջին մասնագիտական կրթության համակարգը, որպես կրթական համակարգ, մասնագիտական կրթական համակարգ, պետք է կարողանա մեր տնտեսությունը նույնպես սպասարկել մասնագետ կադրերով։ Կրթության և գիտության փոխնախարարի խոսքով, կրթության համակարգի ամբողջական զարգացման ընթացքում որոշ ոլորտներ փոքրինչ հետ են ընկել համեմատած հանրակրթության և բարձրագույն կրթության հետ։ Ու հիմա պետությունը լուրջ ծրագրեր է իրականացնում, մասնավորապես միջին մասնագիտական կրթության ոլորտը զարգացնելու ուղղությամբ, ինչին էլ ուղղվում է Եվրամիության աջակցության զգալի մասը։ Միջին մասնագիտական կրթությունը պետք է ճանաչելի և հրապուրիչ դարձնենք երիտասարդների համար, նշել է փոխնախարարը։ Ինչպես արդեն նշեցի, այսօրվա մեր ծրագրի հիմնական թեման Հռոմի համաձայնագրերի կնքման 50-րդ տարեդարձն է։ Մեր հաջորդ տեսանյութով ձեզ այս իրադարձության հետ կապված մի շարք պատմական մանրամասներ կհիշեցնենք, այնուհետև ձեզ կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Միավորված Եվրոպայի գաղափարը 100-ամյակների պատմություն ունի։ Առաջին աշխարհամարտից հետո արդեն այն քաղաքական քննարկումների առարկա էր։ Սակայն եվրոպական ինտեգրման համար իրական հիմք ստեղծեցին միայն համաշխարհային երկրորդ պատերազմն ու դրա ավերիչ հետևանքները։ Պատերազմի դասերը հանգեցրին այն համոզմանը, որ Եվրոպայում խաղաղության կայունության ապահովումն ու բարգավաճումը հնարավոր է միայն համագործակցության միջոցով։ Մյուս կողմից արևմտյան Եվրոպայի երկրները փորձում էին ամրապնդել պատերազմի հետևանքով խարխլված տնտեսական հիմքը, իսկ պատվաստները մասնավորապես Գերմանիան։ Վերականգնել քաղաքական կանդիրքն ու միջազգային հեղինակությունը։ Միաժամանակ միավորումը սառը պատերազմի պայմաններում արևմտյան Եվրոպայում խորհրդային ազդեցության տարածումը կասեցնելու կարևոր քայլ էր։ Ինչևէ, Եվրոպայի միավորումը սկսվել է 1950 թվականի մայիսի 9-ին Ֆրանսիայի արտգործնախարար Ռոբերտ Շումանի ելույթով, որն առաջարկել էր միավորել իր երկրի և Գերմանիայի Դաշնային Հանրապետության ածխի և փոխպատածողական արդյունաբերությունները։ Եվրոպական երկրների միավորումը պետք է սկսվի Ֆրանսիայի և Գերմանիայի լարավոր հակամարտությունների հաղթահարմամբ։ Եվրոպան չի կարող ստեղծվել միանգամից մեկ ծրագրով, այն պետք է կառուցվի որոշակի ձեռքբերումների առաջին հերթին փաստացի համերաշխության հիման վրա։ Ասկի փոխպատի ընտրությունը պատահական չէ։ 20-րդ դարի կեսերին դրանք երկրների տնտեսական զարգացման, ինչպես և ռազմական գործի հիմքն էին։ Փոխպատի և ասկի ընտրության միավորումը Ֆրանսիայի և Գերմանիայի միջև պատերազմը տեսականորեն աներևակայելի, իսկ գործնականում անհնար կդարձնի։
Շումանի առաջարկը ոգևորությամբ են ընդունում Գերմանիայի կանցլեր Կոնրադ Ադենաուերը, Բելգիայի, Իտալիայի, Լյուքսեմբուրգի, Նիդերլանդների ղեկավարները, որոնք եւ 1951 թվականին ստորագրում են Ածխի եւ Պողպատի Եվրոպական ընկերակցության հիմնադրման շուրջ Փարիզի պայմանագիրը։ Փաստաթղթի հաջողությունը մասնակից վեց երկրներին ոգեշնչում է համագործակցել նաեւ տնտեսական մյուս ոլորտներում։ 1957 թվականի մարտի 25-ին Հռոմի պայմանագրով հիմնադրվում են Եվրոպայի տնտեսական եւ ատոմային էներգիայի հարցերով եվրոպական ընկերակցությունները։ Այս տարեթիվն էլ Եվրամիության հաստատման սկիզբ է համարվում։ Իսկ 10 տարի անց միավորվում են Եվրոպական երեք ընկերակցությունների գործադիր մարմինները՝ հիմք դառնալով Եվրահանձնաժողովի, Եվրոպայի խորհրդի, Միության խորհրդարանի եւ Եվրոպական դատարանի ձևավորման համար։ Եվրոպական ինտեգրման հաջորդ անկյունաքարը 1992 թվականին արդեն 15 երկրների միջև կնքված Մաստրիխտի պայմանագիրն է, որը կանխորոշում է Եվրամիության հենասյուները։ Եվրոպական ընկերակցություն, միջկառավարական համակորձակցություն, անվտանգության, արտաքին քաղաքականության, արդարադատության եւ ներքին գործերի ոլորտներում։ Փաստաթուղթը սահմանում է միասնական արժույթի եւ քաղաքական առավելմեծ ինտեգրման շրջանակները։ 21-րդ դարում Եվրամիության խնդիրը նոր երկրների ընդգրկումն է, հատկապես կենտրոնական եւ արևելյան Եվրոպայից։ Ընկերակցության 27 երկրները պետք է լուծեն նաև միասնական հիմնական օրենքի հարցը։ Եվրոպական սահմանադրության խնդիրը քննարկվել է նաև Միության հաստատման 50-ամյակին նվիրված Բեռլինի գաղթաժողովում։ Չնայած այս խնդրին, Հռոմի պայմանագրի ստորագրմանը նվիրված Հոբելյանական գաղթաժողովի մասնակիցները, որպես Եվրամիության կեսդարյա գոյության ձեռքբերում, նշել են բաց սահմանները, Եվրոպայի հետ պատերազմյան պարակտվածության ավարտը, միասնական շուկայի ստեղծումն ու Եվրոյի շրջանառությունը։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այս առիթով այսօր տաղավար ենք հրավիրել Հայաստանում եւ Վրաստանում Եվրահանձնաժողովի գրասենյակի ղեկավար Պեր Էկլունդին։ Hello, Mr. Eklund, thank you for accepting our invitation. Բարև ձեզ, պարոն Էկլունդ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Հեռուստադիտողներին արդեն տեղեկացրեցի, որ այսօրվա հաղորդումը նվիրված է Հռոմի համաձայնագրերի ստորագրման տարեդարձին։ Եվրոպական տնտեսական եւ ատոմային էներգիայի ընկերակցությունները հիմնադրող համաձայնագրերը կնքվել են 50 տարի առաջ։ Այժմ Եվրամիությունն առևտրային միավորում լինելուց շատ ավելի առաջ է անցել։ Կարող ենք ասել, որ այսօրվա Եվրամիությունն ավելի շատ քաղաքական կազմակերպություն է, քան տնտեսական միավորում, թե այս գործառույթները համակցվում են։ Of these functions and political union and an economic organization. Yes, definitely. It is a union today of 27 member states who have agreed or joining Այո, միանշանակ։ Այսօր այն 27 երկրների միություն է, որոնք միավորվել են հանուն բարեկեցիկ ապագայի իրենց ժողովուրդների ու պետությունների կայունության։ Ուստի միավորման հիմքն ինչպես քաղաքական, այնպես էլ տնտեսական է։ Որն եք համարում այս 50 տարիների ամենամեծ ձեռքբերումը։ It's a difficult question. I have thought about it a lot. It depends on what perspective you want to take. Բարդ հարց է։ Դրա մասին շատ երկար եմ մտածել։ Դա կախված է այն բանից, թե որ տեսանկյունից եք դիտարկում։ Պետք չէ մոռանալ, որ ողջ գործընթացը սկսվել է որպես եվրոպական խաղաղություն երաշխավորելու շարժում։ Կենտրոնական Եվրոպայի շատ երկրներ պատերազմում էին սերնդեսերունդ, ու խաղաղության ամենաերկար ժամանակաշրջանն ունեցանք եվրոպական ընկերակցության հիմնումից ի վեր, ինչն այժմ վերածվել է Եվրամիության։ Կարծում եմ, սա է գլխավոր ձեռքբերումը։ Բայց իհարկե, կարևոր ձեռքբերում է նաև ապրանքների ազատ տեղաշարժը, մուտքի ելքի ազատ ռեժիմը, դրամական ընդհանուր միավորը, արտաքին եւ անվտանգության ընդհանուր քաղաքականությունը։ Սրանք նշանավորում են Եվրամիության առաջընթացն ու անդամ երկրների միջև հարաբերությունների առաջընթացը։ The common foreign and security policy, all these achievements are major and thus signify the progress of the European Union and the cooperation between the countries. And one more question in this context. Եվ մեկ հարց այս համատեքստում. Որն է Եվրամիության հաջողության գաղտնիքը, որ կուզենայիք կիսել այլ երկրների ու տարածաշրջանների հետ, հատկապես հարավային Կովկասի նման խնդրահարույց տարածաշրջանի։ Well, the success is that cooperation is much more beneficial to the people than conflict.
Հաջողության գաղտնիքն այն է, որ համագործակցությունը շատ ավելի օգտակար է, քան հակամարտությունը, որում միայն կարճաժամկետ հաղթողներ կարող են լինել։ Ուստի համարում եմ, որ առաջընթացն ու կայունությունը, որին հասցել ենք համագործակցության միջոցով, կոտրելով երկարամյա հակամարտությունների շղթան, այն է, ինչից հարավային Կովկասի երկրները կարող են դասեր քաղել։ Կարծում եմ, այժմ մեզ, եվրոպացիներիս համար խաղաղության մեջ ապրելը սովորական է դարձել, բայց մեր պապերի համար դա սովորական չէր։ Համոզված եմ, որ միավորումն ու գիտակցումը, որ միասին աշխատելով ավելի մեծ ձեռքբերումներ կարող ենք ունենալ, քան միայնակ, այն դասն է, որ ստացել ենք և կարող ենք կիսել այլ երկրների հետ։ Կարծում եմ, այդ ճանապարհը հեշտ չի եղել։ The road was not easy, and we are still on that road, I suppose. And the founding fathers, of course, hadn't. Ճանապարհը հեշտ չի եղել, ու մենք դեռ այդ ճանապարհի վրա ենք։ Ենթադրում եմ, որ հիմնադիր հայրերը պատկերացում անգամ չեն ունեցել, որտեղ կհասնի գործընթացը, եւ այժմ շարունակում ենք կառուցել մեր եվրոպական տունը։ Բայց կարծում եմ, ձեռքբերումներն ակնառու են։ Եվրամիության երկրների բարեկեցությունն աննախադեպ է ամբողջ աշխարհում։ Ուստի առավելություններն ակնհայտ են բոլորի համար, իսկ դրանք ձեռք են բերվել համագործակցության, մարդկային շփումների, միմյանց հանդեպ հարգանքի միջոցով, մշակութային տարբերությունների նկատմամբ հարգանքի։ Չկան գերակա և ստորադաս մշակույթներ, կա հարգանք փոխմբռնում և այն հաստի ընկալում, որ չկա գերակա և ստորադաս մշակույթներ, կա հարգանք փոխմբռնում և այն հաստի ընկալում, որ փոքրինչ տարբեր ենք, բայց և շատ ընդհանրություններ ունենք։ And I also wanted to talk about the network of delegations. Ցանկանային այն զրուցել պատվիրակությունների ցանցի մասին, որի միջոցով Եվրամիությունը համագործակցում է տարբեր երկրների, այդ թվում Հայաստանի հետ, որպես Հայաստանում եւ Վրաստանում Եվրահանձնաժողովի պատվիրակության ղեկավար։ Խնդրում եմ պատմեք մեր երկրներում ձեր առաքելության առանձնահատկությունների մասին։ Well, the European Commission has 130 about delegations all over the world. We have three main Եվրահանձնաժողովը շուրջ 130 պատվիրակություն ունի ամբողջ աշխարհում։ Երեք հիմնական խնդիր ունենք։ Առաջինն, իհարկե, երկրներում քաղաքական և տնտեսական զարգացումներին հետևելն ու դրանց մասին զեկուցելն է, ինչպես անում են բոլոր դիվանագիտական ներկայացուցիչները։ Որոշակիորեն կենտրոնանում ենք առևտրային խնդիրների վրա, քանի որ առևտուրը բարեկեցությանն ու զարգացմանը նպաստող կարևոր գործիք է։ Իսկ Հայաստանում, որտեղ արդեն շատ տարիներ աշխատում ենք ժողովրդավարության, արդյունավետ կառավարման ամրապնդման, արդարադատության զարգացման ուղղությամբ, վերջերս կենտրոնանում ենք նաև կրթական բարեփոխումների վրա։ Ուստի Հայաստանում ակտիվ գործունեություն ենք ծավալել բազմաթիվ ոլորտներում, իսկ Եվրոպական հարևանության քաղաքականության գործողությունների ծրագրի ստորագրումից հետո աշխատանքներն ավելի են ակտիվանում, քանի որ դրանով Հայաստանն օրենսդրությունը Եվրոպականին հարմարեցնելու, առևտուրն ու շփումները խթանելու պարտավորություն ները ստանձնել, ու մեր շփումները նույնպես ակտիվանալու են եւ քաղաքական մակարդակի վրա եւ զարգացման աջակցելու ծրագրերի իմաստով։ Ուստի ակտիվ համագործակցության ու խորհրդակցությունների շրջան է սպասվում, որի արդյունքում Հայաստանն ավելի կմոտենա Եվրոպային ու կինտեգրվի եվրոպական կառույցներին։ Այժմ Եվրոպական հարևանության քաղաքականությունում ներգրաված երկրները եվրոպական տարբեր գործակալություններում եւ ծրագրերում ներառելու առաջարկ կա ավելի սերտ ինտեգրում ապահովելու համար։ Խորապես հավատացած եմ մարդկային ուղակի շփումների արդյունավետության մեջ, նրանք օգնում են փոխմբռման ու փոխադարձ հարգանքի մթնոլորտ ձևավորել, ինչն ավելի կինտեգրի հայերին եվրոպական կառույցներին։ Մենք ևս մեկ տեսանյութ ունենք այսօրվա գլխավոր թեմայի շուրջ, որից հետո կշարունակենք զրույցը։ 1957 թվականի մարտի 25-ին Հռոմի համաձայնագրերի կնքմամբ դրվեց Եվրոընտանիքի հիմքը։ 50 տարի անց դրա կապերն ավելի են ամրանում։ Այդ միությունը հիմնված է համընդհանուր արժեքների վրա։ Մեր հաջորդ տեսանյութում ներկայացվում են այս 50 տարիների ընթացքում Եվրամիության հիմնական ձեռքբերումները։
Տարբեր մշակույթ, լեզուներ եւ ավանդույթներ ունեցող Եվրանտանիքի անդամների միասնությունը հիմնված է համընդհանուր արժեքների վրա. ազատություն, ժողովրդավարություն, օրենքի գերակայություն, մարդու իրավունքների հարգում եւ հավասարություն։ Միավորումից 50 տարի անց կառույցի ձեռքբերումները քիչ չեն։ Առաջնային խաղաղությունն ու կայունությունն են։ Եվրամիության երկրներն արդեն 50 տարի ապրում են խաղաղության պայմաններում, ու դրանում հսկայական դեր է խաղացել ինտեգրման եւ ընդլայնման գործընթացը, որի շնորհիվ կառույցի անդամների թիվը 6-ից հասել է 27-ի։ Եվրամիությունը միաժամանակ ժամանակ դարձել է աշխարհում խաղաղություն հաստատող ուժ։ 50 տարի առաջ 6 եվրոպական երկրների միավորման նպատակն էր երաշխավորել, որպեսզի պատերազմն այլևս երբեք մուտք չգործի եվրոպական մայրցամաք, սփռելով մահ ու ամայացում։ 50 տարի միության անդամները խաղաղության, բարեկեցության և կայունության աննախադեպ մակարդակ են վայելում։ Տարիների ընթացքում այն դարձավ շատ ավելին, քան առևտրային պարզ միավորում։ Այսօր 27 անդամ ունեցող Եվրամիությունը քաղաքական կազմակերպություն է, որն ակտիվ է 21-րդ դարում հասարակության ամենամեծ մարտահրավերներից մեկը վերջներ նետող բոլոր ասպարեզներում։ Ազատությունն ու ժողովրդավարությունը կառույցի մյուս հիմնարար արժեքներն են։ Այս գաղափարը Եվրամիությունում պաշտպանվում է մարդկանց եւ ապրանքների ազատ տեղաշարժի միջոցով։ Դա հնարավորություն է տալիս հեշտությամբ սովորել, աշխատել կամ ապրել մեկ այլ երկրում եւ ամենուրեք օգտվել առողջապահական եւ սոցիալական արտոնություններից։ Պայմաններ են ստեղծվել նաեւ, որպեսզի սահմանները խոչընդոտ չլինեն արդարադատության կամ անվտանգության համար։ Եվրամիության քաղաքացիների կենսամակարդակն աշխարհում ամենաբարձրերից է, ինչն ուղեկցվում է նաեւ սոցիալականության բարձր մակարդակ։ Այսինքն աջող բարեկեցությունը հավասարակշռվում է եվրոպական սոցիալական մոդելով։ Տնտեսական միավորված հզորությունը նաև գլոբալ պատասխանատվություն է առաջ բերում, որն արտահայտվում է Եվրամիության առևտրային և օժանդակության քաղաքականության մեջ։ Եվրամիությունը միջազգային օժանդակության ամենամեծ դոնորն է, որը տրամադրում է աշխարհում զարգացման ուղղված օգնության 60%-ը։ Պայքարում են աղքատության դեմ ու մարդասիրական օգնություն տրամադրում, որտեղ որ դրա կարիքը զգացվում է։ Նաև մեր ռեսուրսներն օգտագործում ենք ուրիշների համար բարեկեցություն ու կայունություն ապահովելու համար։ Համատեղ աշխատանքը բերել է միասնական շուկայի ստեղծմանը, ներմուծվել է դրամական միասնական միավորը, ստեղծվել են շրջակա միջավայրի պահպանության և մթերքների անվտանգության միասնական չափանիշներ։ Սա նպաստել է աշխատատեղերի ավելացմանն ու տնտեսական աճին։ Եվրամիության քաղաքացիներն ակնկալում են, որ իրենց ղեկավարները բարելավեն ոչ միայն իրենց ու անմիջական հարևանների, այլև բոլորի կենսապայմանները։ Ուստի սա է հաջորդ 50 տարիների մեր նպատակը՝ օգտագործելով նախորդ 50 տարիների ձեռքբերումները, բարեկեցությունը, խաղաղությունն ու փորձը, ոչ միայն պահպանել մեր կենսամակարդակը, այլև օգուտ բերել ուրիշներին։ Ուստի տոնակատարությունները մեկ օրով չեն սահմանափակվում, և ամբողջ տարի Եվրոպայում բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպվելու այս կարևոր տարեդարձը նշանավորելու համար։ And Mr. Eklund, as we were talking about the MP action plan. Պարոն Էկլունդ, քանի որ խոսեցինք Եվրոպական հարևանության քաղաքականության գործողությունների ծրագրի մասին, հաջորդ հարցս այս համատեքստում է. Ինչ փոփոխություններ եք ակնկալում դրա իրականացման հնգամյա ժամկետի ավարտին? I would expect that there's been a lot of reforms in Armenia. Ակնկալում եմ, որ Հայաստանում բազմաթիվ բարեփոխումներ կիրականացվեն օրենքի գերակայության, արդարադատության համակարգի անկախության, մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների հարգման և ժողովրդական ինստիտուտների հետագա գործունեությունը խթանելու նպատակով։ Հայաստանն ավելի կինտեգրվի եվրոպական կառույցներին ու համագործակցության ծրագրերին։ Հայկական ու եվրոպական համալսարանների միջև ուսանողների փոփոխություն տեղի կունենա։ Եվրոպացի ուսանողները կգան Հայաստան դասընթացների։ Հուսով եմ պարզեցված վիզային ռեժիմ կունենանք։ Հնգամյա ժամկետում նաև հնարավոր է Հայաստանի ու Եվրամիության միջև ազատ առևտրի պայմանագիր ստորագրվի։ Կարճ ասած, Հայաստանի ու Եվրամիության միջև կլինեն ակտիվ շփումներ, համագործակցություն և ինտեգրում։ Կարծում եմ, տարածաշրջանային համագործակցությունը նույնպես կակտիվանա Սևծովյան ավազանում, հարավային Կովկասի երկրների և Ռումինիայի ու Բուլղարիայի միջև, որոնք հունվարի 1-ից Եվրամիության անդամ են։ Կարծում եմ, շատ օգուտներ կլինեն, տարածաշրջանում ավելի շատ կայունություն կտեսնենք, ավելի շատ բարեկեցություն, տնտեսական ակտիվություն։ Վստահ եմ, որ արդյունքները շատ տպավորիչ են լինելու, բայց ինչպես եւ ցանկացած բարեփոխումների ժամանակ կլինեն վայրեջքներ ու վերելքներ, սակայն գիտեմ, որ կառավարությունը շատ հաստատակամ է։ Հուսով եմ, որ Հայաստանի ժողովուրդը կգիտակցի, որ այս հաստատակամությունն ու պարտավորությունները երկրում պայմանները բարելավելուն են ուղված։ Եթե ունենանք նույն նորմերն ու չափանիշները, նույն օրենսդրությունը հանգուցային ոլորտներում, ինչը կխթանի շփումները, համատեղ աշխատանքը, առևտուրը եւ կբերի բարեկեցության, աղքատության նվազեցման, աշխատատեղերի ստեղծման, հայկական ու եվրոպական համատեղ ձեռնարկությունների ստեղծման, այս ամենը կբարելավի իրավիճակը։
Thank you. And just last short question as you. Շնորհակալություն։ Եվ մեկ վերջին հարցը։ Քանի որ խոսեցիք կրթական ծրագրերի մասին, կցանկանայի հարցնել, արդյոք եվրոպացի երիտասարդները հետաքրքրված են մեր տարածաշրջանով եւ մասնավորապես Հայաստանով։ I don't know, but I would hope so. I'm of the generation where a lot of the Soviet Union was closed. Չգիտեմ, բայց հուսով եմ, որ այո։ Ես մի սերնդից եմ, որի համար խորհրդային միության մեծ մասը փակ էր, այն երկրների մի գոշ զանգված էր, որոնք չէին կարողանում տարբերակել։ Կարծում եմ, հիմա այս բաց գործընթացում երիտասարդությունը պետք է հետաքրքրված լինի այստեղ գալով, տեսնելու համար բնության գեղեցկությունը, ծանոթանալու մշակույթին, քանի որ սա միմյանց հանդեպ հարգանքի ու փոխմբռման ձև է։ Հուսով եմ, եվրոպացի երիտասարդությունը բավականաչափ արկածախնդիր է Հայաստան գալու համար, իսկ մենք կքաջալերենք նրանց մեր ծրագրերով և հուսով եմ ցանկացողներն այնքան շատ կլինեն, որ այստեղ գալու համար հերթեր կգոյանան։ Իսկ մենք ուրախ կլինենք նրանց այստեղ ընդունելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեր հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ իմ այսօրվա հյուրն էր Հայաստանում եւ Վրաստանում Եվրահանձնաժողովի գրասենյակի ղեկավար Պեր Էկլունդը։ Կհանդիպենք հաջորդ հաղորդման ընթացքում։